Երեկի Ջևանի քաղաքապետ Վարդան Ղալումյանը վաղաժամ կետ վայր է դրել լիազորությունները, դրանք ավարտվելու էին այս տարվա դեկտեմբերի 22-ին։ Մտյուղ եմ ստացել Ջևանի քաղաքապետից առայն, որ ինքը վայր է դնում իր լիազորությունները։ Երկու շաբթի օրը տեղի կունենա արտահերտ նիստ Ավականու, Ջևանի և դրանց հետո նոր արդեն երևի թե հետագա ընթացակարգերի մասին մենք կտեղեկացնենք։ Ասեմ, որ իրականում ընդհանուր առմամբ այդպես չէր, որ այսօր մենք սպասում էինք հրաժարականի, բայց գիտեք, որ նաև կան քրեական գործեր հարուցված։ Հայտնի է, որ պաշտոնյական դիրքի չարաշահման հիմքով Ղալումյանի մեղադրանք է առաջադրվել, սակայն հրաժարականի պատճառներն առայժմ հայտ են, մեզ չհաջողվեց կապ հաստատել քաղաքապետի հետ։ Քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարն ասաց, որ առավոտյան քաղաքապետը եկել էր աշխատավայր, բայց ոչ աշխատանքի։ Եկելա դիմել իր լիազորությունից հրաժարվելու նպատակով։ Մի պտի շատի արտահերտ նիստ ունենք, նիստունքը քննարկվի, ասես քննարկելու խնդիր չի, այլ պտի արձանագրվի հավաքանի կողմից։ Նաև ասաց, հենց նույն առավոտյան են տեղեկացել այդ մասին և որ գոնե իր համար դա անսպասելի էր։ Այս համար ճիշտ ասացա, անձամբից, համար անձամբից։ Ինչի հետ կապված կլինի, այս գործի թե ընդհանրապես տեղի առաջի։ Այո, ընդհանրություններով բանը ճիշտ չէ, ասենք։ Տավուշի մարզպետը հրաժարականը օրինաչափ է համարում։ Եվ ինձ համար շատ կարևոր է ընդհանրապես պաշտոնյայի բարոյական կոդեքսը, և ինձ համար օրինաչափ է այս վարքագիծը, և ուզում եմ, որ նա նաև որոշակի առումով ուղեզ լինի բոլոր են պաշտոնյաներին, ովքեր որ օրենք են խախտել կամ խախտում են։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։